Իդեպ Վանաձորում ոստիկանները 28-ամյա Տիգրան Ուլուբաբյանի նկատմամբ բռնություն են կիրառել, ստիպելով իր վրա վերցնել իր չկատարած ավազակային հարձակումը։ Հանրապետության տարբեր շրջաններում եւ հատկապես մայրաքաղաքում գրեթե ամեն օր արձանագրվում են մահվան ելքով կրակոցների դեպքեր։ Խարդախությունների նոր ձևեր են ի հայտ գալիս գրեթե ամեն օր, որոնցից յուրաքանչյուրով տիրանում են քաղաքացիների ունեցվածքին։ Այսպես կոչված իրական Հայաստանում քաղաքացիները կարող են խարդախության զոհ դառնալ նույնիսկ իրենց բնակարանը վաճառելիս, կորցնելով եւ բնակարանը եւ գումարը։ Ամեն օր բնակարաններ են թալանում, ընդ որում ոչ պաշտոնյա քաղաքացիների բնակարանների թալանը չի էլ բացահայտվում, չնչին բացառություններով։ Այս ամենի ֆոնին Ադրբեջանը չի դադարում ապատեղեկատվություններ տարածել իբր հայկական կողմից կրակ են բացել իր սահմանների ուղղությամբ, դրանով իսկ ամենայն հավանականությամբ հող նախապատրաստելով հետագա սադրանքների համար։ Արդյոք կարող ենք այս ամենից ենթադրել, որ Հայաստանում անվտանգության զրո մակարդակ է ոչ միայն թշնամու հետ սահմանին, այլև երկրի ներսում մարդկանց կենցաղում, երբ մարդիկ պետք է բառացիորեն ամեն ինչից զգուշանան, սկսած ոստիկանությունից ու կառավարությունից։